Ֆորտունա մարզայինի եթերային ընթացքը շարունակում է Վանաձորյան օրերը։ Բարև ձեզ։ Ինչպիսին է քաղաքը ձմռան ու գարնան մեջտեղում, ինչպիսին է մաքրությունը եւ առ հասարակ, ինչ աշխատանքներ են իրականացվում քաղաքապետարանի կոմունալ տնտեսության եւ բարեկարգման բաժնի կողմից, ամենի մասին առաջարկվող տեսանյութում։ Փետրվարի 1-ից մինչ օրս Վանաձորի քաղաքապետարանի կոմունալ տնտեսության եւ բարեկարգման բաժնի եւ սպասարկող կազմակերպությունների կողմից քաղաքի տարբեր թաղամասերից վնասազերծվել է 540 թափառող կենդանի, վերականգնվել կամ փոխարինվել փողոցային լուսավորության 416 լամպ, որից 284-ը փետրվար ամսին, 132-ը մարտի առաջին երկու շաբաթների ընթացքում։ Բաժնի առաջատար մասնագետի հավաստմամբ քաղաքում ամենօրյա վերահսկողությունը իրականացվում նաև աղբահանության ուղղությամբ։ Դժգոհություններ, սակայն, ստացվում են ծայրամասային բազում և տարոն թաղամասերից։ Այստեղ խնդիրը ոչ միայն աղբի ոչ ժամանակին հեռացումը, այլ նաև աղբարխերի մաշվածության հարցը։ Որոշ դեպքերում աղբը տեղում հենց այդ աղբարխերի մեջ էլ այրում են։ Մոտ 100 աղբարխի փոխարինման և ևս 100-ի համալրման կարիք կա, սակայն այս ուղղությամբ աշխատանք կտարվի միայն այն ժամանակ, երբ կայանան ավականունիստեր և համապատասխան գումար հատկացվի, նշեցին քաղաքապետարանից։ Հիշեցնենք, որ անցյալ տարի 100 մեծ աղբարկղ և 50 փոքր աղբատուփ տեղադրվեց քաղաքի Տիգրան Մեծ և Միասնիկյան փողոցներում։ Ինչ վերաբերում է վարորդների մշտական դժգոհության առիթ հանդիսած ցողան, հարթ և երբեմն անանցանելի փողոցների խնդրին, տեղեկացանք, որ բաժնի կողմից իրականացվող փողոցների փոսերի խճալացման աշխատանքները շարունակվում են։ Փոսային նորոգումները առայժմ չեն լինի, քանի դեռ ասֆալտի ջերմաստիճանը չի գերազանցում +5 աստիճանը։ Համապատասխան ջերմաստիճանը կապահովի և աշխատանքները կսկսվեն ապրիլ ամսվա երկրորդ կեսին։ Վանաձորյան օրեր։ Այս տարի լրանում է Վանաձորի և Քույր քաղաք Բանյոյի համագործակցության 50 տարին, ինչ է տվել այն կողմերին և ինչ հիմքի վրա այն Քույր քաղաքների հետ կապերը։ Հաջորդ ռեպորտաժը հենց այս մասին է։ Քույր քաղաքների ավանդույթը մեզանում հանդես եկավ 20-րդ դարակեսին, 1957 թվականին Քույր քաղաքների համաշխարհային ֆեդերացիայի հիմնումով։ Խորհրդային գիրովականն առաջիններից էր, որ մտավ համագործակցության դաշտ։ Գիրովականի առաջին քույրը դարձավ ֆրանսիական Բանյոն, որի հետ փոխգործակցությունը շարունակվում է մինչ օրս։ Այս տարիների ընթացքում բավականին շատ եղել են փոխադարձ արցելություններ, որոնց ընթացքում ավելի է ամրապնդվել կապերը և համագործակցության նոր ուղիներ են մշակվել։ 50-ամյա համագործակցության կապակցությամբ Վանաձորում նախատեսվում են մի շարք միջոցառումներ, որոնց պլանավորման նպատակով մարտի 2-ին քաղաքապետարան էին այցելել Բանյոյի պատվիրակները։ Մենք այս տարի 17 թվականից ցանկանում ենք ավելի խորացնել համագործակցությունը Բանյոյի հետ։ 16 թվականին, երբ հայ-ֆրանսիական ապակենտոնացման համաժողովի ժամանակ պարոն Ասլանյանը և ես ներկա էինք այդ համաժողովին, այդ ժամանակ մենք հանդիպեցինք նաև Ֆրանսիայի պատվիրակության հետ, այդ ժամանակ նույնպես քննարկվել է Բանյոյի հետ համագործակցությունը։ Պականահանգի և Բանյոյի քաղաքապետարանի հետ համագործակցությունը սերտացել է սկսած 2004 թվականից։ Դրա արդյունքում մեզ մոտ իրականացվել են ուսուցողական ծրագրեր, նոր մեթոդների գիրառման փորձի փոխանակություն տեղի մասնագետների վերապատրաստման միջոցով, մոր և մանկան առողջության պահպանման և դժվարություն ունեցող ընտանիքներին բժշկական, սոցիալ-հոգեբանական խնամքի մատուցում և այլն։ Ֆրանսիացի փորձագետներն ու հոգեբանները աշխատել են համաբուժարաններում, մանկաբույժների, մանկապարտեզներում դաստիարակների, սաների ու նրանց ծնողների հետ։ Աշխատանք է տարվել նաև մանկատանը և գիշերօթիկ դպրոցում, ներառական դպրոցներում կազմակերպվել են համաժողովներ։ Համագործակցության արդյունքում 2008-ին ստեղծվել են փոքրիկ նապաստակ ծնողի ու երեխայի ընդունման ցերեկային կենտրոնը, որը նպաստում է 0-4 տարեկան երեխաների սոցիալականացմանը։ Երեխայի հետ հայրիկներն էլ էին սկսել գալը, որը առաջ խաղացում է նաև կենտրոնի համար, և ինչպես պահի հայրիկը երեխան, երբ չարություն է անում, այսպես այդպիսի հոգեբանական փոքր խնդիրներ են աշխատում լուծել այդ կենտրոնում։ Ծառայությունը մինչ օրս իրականացվում է Շարլազնավուրի անվան մշակույթի պալատի շենքում անվճար հիմունքներով։ Ծրագիրը ֆինանսավորվում է Բանյոյի քաղաքապետարանի կողմից, իրագործվում Նռենի կազմակերպության և Վանաձորի քաղաքապետարանի միջոցով։ Բացի հոգեբանական աջակցությունն ու մասնագետների պատրաստումը ներառական համակարգի անցմանը, Քույր քաղաքները Վանաձորին ու Հերին նաև նյութատեխնիկական աջակցություն են ցուցաբերել։ Օրինակ, Փասադենայի հետ համատեղ ծրագրերի արդյունքում մանկապարտեզներում ներդրվել է ջերմացման համակարգ, տրամադրվել են պահարաններ, ջերոց, հիգենիկ պարագաներ, հագուստ, խաղալիքներ, ֆինանսավորվել է օտար լեզվի ուսուցումը, իսկ առաջիկայում 4-րդ և 8-րդ մանկապարտեզներում նախատեսվում է իրականացնել սանհանգույցների վերանորոգում։ Ինչ վերաբերում է մյուս քույր քաղաքների հետ կապին, ապա շարունակվում են նամակագրական հարաբերությունները։ Մշակութային միջոցառումների հրավերներ կան Ռուսաստանի Դաշնության Պադոլսկ և Բելարուսի Վիտեբսկ քաղաքի կողմից։ Իսկ Բաթումիի հետ փոխայցելությունները բարի ավանդույթ են դարձել։ 2015 թվականին այնտեղ տեղադրվել է ցեղասպանության զոհերի հիշատակը հավերժացնող և հայ ու վրացի ժողովուրդների բարեկամության խորհրդանիշ երկու խաչքար։
2006 թվականին նոյեմբերից Աճարիայի Հանրապետության Բաթումի քաղաքի հետ ենք համագործակցում եւ քույր քաղաքն ենք։ Հենց այդ տարին, երբ որ կնքվեց համագործակցության պայմանագիրը, Աճարիայի պարիպետական համույթը համերգներով հանդես եկավ Վանաձորում, նաեւ Ալավերդիում, եւ շատ սերտ ջերմ համագործակցություն է Բաթումի հետ։ Եվ մեր հորովելը համերգներով հանդես եկավ Բաթումիում եւ իրենց մշակութային ահամույթներն են ներկայանում մեզ մոտ։ Նաև մինի ֆուտբոլի թիմը ամեն տարի Վանաձորի մինի ֆուտբոլի թիմի հետ Վանաձորում անցնացնում ընկերական հանդիպումներ, որը ավելի է ջերմացնում եւ հարաբերությունները եւ համագործակցությունը։ Քույր քաղաքների ցանկն ընդլայնվում է Լեհաստանի Լյուբին, Ռուսաստանի Դաշնության Լիպեցկ, Գերմանիայի Վյուցբուրգ և Օնդյուկաս քաղաքների հետ դիվանագիտական կապեր են հաստատվում։ Վանաձորի քաղաքապետարանի ծրագրերի և արտաքին հարաբերությունների բաժնի ղեկավարի հավաստմամբ բոլոր քույր քաղաքների հետ համագործակցությունն այս տարի պետք է բարձրացվի նոր մակարդակի։ Հերմինե Յավրյան, Մհերթա Դևոսյան, Վանաձորյան օրեր։ Այս շաբաթակի հրապարակում կրկին ցույցի էին դուրս եկել Վանաձոր ջեկի աշխատակիցները։ Պահանջը կրկին 100-ից ավելի աշխատակիցների 4 ամսվա և վերջնահարվարկի շուրջ 130 միլիոն աշխատավարձերի պարտքի մարումն է, որը դատարանի որոշմամբ նրանց պետք է հատկացվեր դեռ 2011 թվականից։ Այսօրվա մեր ցույցի նպատակը, ինչպես միշտ, հիմնականը մեղել այն, որ միանգամ էլ բարձրաձայնվի։ Ո՞վ է տեսել բան, որ աշխատի աշխատավարձը չտան, ասեն դատարանով որոշել են, երբ կլի կլի։ Հիմնարկը ֆինանսներ չունի, միջոցներ չունի, որ ձեր աշխատավարձի պարտքերը մարի։ Պարոն Նալբանդյանը ընդունեց, մանավասի նորից բացատրեց, որ 5 տարի զբաղվում այդ գործով, կառավարությունը տեղակա, պլուս դրան էլ մեր վարչապետը գալու հոտորեց, այս շաբաթ կամ մի շաբաթ, որ գա, մեզ հնարավորություն կստեղծի նորից են մոտենանք, հոսանք մանավասի բացատրենք, իրանք նախատեսել են, որ այդ հարցը անպայման լուծվելու է։ Շառլ Ազնավուրի անվան մշակույթի պալատի մուտքի աջ և ձախ թևերի տանիքի քարերը պոկվում ընկնում են։ Վթարված առաստաղի տակ է գրողների միության լորու մարզային բաժանմունքը։ Փլուզուններին նպաստում է ջրահեռացման համակարգի սխալ կառուցումը, նշել է մշակույթի պալատի տնօրեն Արմեն Ներսիսյանը։ Անձրևաջրերը հոսում են շենքի պատերի միջով։ Շենքն ունի 60 տարվա պատմություն ու բազմաթիվ խնդիրներ։ Կառույցը չի ջեռուցվում, կարիք կա արդիականացնել բեմը։ Շենքը վերջին անգամ նորոգվել է 2003 թվականին։ Վանաձորի քաղաքապետարանի կողմից իրավիճակն ուսումնասիրվում է։ Կարիքները կհստակեցվեն, կփորձեն գտնել հովանավորների։ Հատուկ շինարարներ ենք բերել, նայել են, ճարտարապետական բաժնից են եկել, նայել են, գծագրեր են արել, թե ինչպես կարելի է արտաքին ձևով տանել ջրատարերը։ Եվ դա ոչ թե մենք փորձել ենք մեր ուժերով էլ վերացնենք, չենք կարեցել, որովհետև դա զուտ մասնագիտական, զուտ պրոֆեսիոնալ մոտեցում է, պետք շինարական մոտեցում և բավականին ծախսատար գործ է։ Վանաձորում մեկնարկել են ֆրանկոֆոնիայի օրերը։ Քաղաքապետարանի կամերային երգչախումբը հանդես է եկել ֆրանսալեզու կատարումներով։ Սիրո երազանքների քաղաք Փարիզին նվիրված երգի հնչյունների ներքո Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու դահլիճում մեկնարկեց քաղաքապետարանի կամերային երգչախմբի համերգը, որն անցերկացվում ֆրանկոֆոնիայի օրերի շրջանակներում։ Համերգի սկզբում անդրադարձ կատարվեց ֆրանսիացի անվանի երաժիշտներին, գրողներին, դերասաններին, կինոյի ու արվեստի գործիչներին, խոսվեց ֆրանսերենի տարածման պատմությունից,
Ֆրանկոֆոնիան ֆրանսախոս երկրների միջազգային կազմակերպություն է, որը գործում է ավելի քան 40 տարի։ Կազմակերպությունը կազմված է 56 անդամ և 19 դիտորդ պետություններից ու կառավարություններից, որոնք կիսում են ընդհանուր դարձած արժեքներ՝ հարգանք մշակութային բազմազանության հանդեպ, իրավունքի գերակայություն, խաղաղություն և ժողովրդավարություն։ Ֆրանկոֆոնիայի օրերի անցկացումը մեզանում նպատակ ունի ավելի մոտեցնել ֆրանսիական լեզուն ու մշակույթը և ավանդույթ ձևավորել երկու ժողովուրդների առավել խորը բարեկամության համար։ Հայաստանը ֆրանկոֆոնիայի դիտորդ է 2004 թվականից և լիիրավ անդամ 2012-ից։ Համերգի ընթացքում հնչեցին ֆրանսիացի և հայ ստեղծագործողների հայտնի ու սիրված կատարումներ երգչախմբի գեղարվեստական ղեկավարի քառաձայն մշակմամբ։ Ֆրանկոֆոնիայի օրերի շրջանակներում վանաձորում նախատեսված են մի շարք միջոցառումներ, որոնց կանդրադառնանք հաջորդ թողարկումների ընթացքում։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության Մշակութային կրթության հիմնադրամի հետ համատեղ նախաձեռնության շրջանակներում մարզերում առկա երաժշտական դպրոցներում ուսումնասիրություններ են իրականացվում երաժշտական գործիքների ու գրականության հագեցվածության գործիքների պիտանելության և ընդհանուր պահանջի վերաբերյալ։ Մայրաքաղաքի ժամանած մասնագետները Վանաձորի երաժշտական դպրոցներում նաև նորոգել, լարել են երաժշտական գործիքները, տրամադրել խորհրդատվություն։ Ծրագրի շրջանակներում արվեստի և երաժշտական 6 դպրոցների տրամադրվել է 20 անուն երաժշտական նոր գրականություն։ Ազգային, լարային, փողային նվագարանների, հայալեզու ձեռնարկների կարիքը լրացնելուց բացի, նշված խմբերում ամբողջ մարզում սովորող 144 երեխաների վարձավճարը պետությունը վերցրել է իր վրա։ Հին տոմարով մարտի 13-ին, նոր տոմարով մարտի 25-ին նշվում է հայ մեծանուն բանաստեղծ, գրող և թարգմանիչ Եղիշե Չարենցի ծննդյան օրը։ Գրողի 120-րդ հոբելյանը նշվել է Զորյանի տուն թանգարանում, այն ինչ նա սիրում էր, ինչին հավատում էր և հանուն ինչի նետվում էր արճակատման։ Չարենցյան պոեզիայի մեկնաբանությունը պատանիների ու աղջիկների կատարմամբ։
Ի վերջո կրթական մակարդակը բարձրացնելու համար այսքան փառատոները, որ արվում են, այսքան լեզվամտածողությունը, այսքան գիրուգրականությունը ցանը մոտեցնելը մեր երեխաներին եւ հատկապես փորձում ենք, որ գրքի հոտը առնեն, շունչը առնեն, փորձենք անդրադառնալ Եղիշե Չարենցի կյանքին, ստեղծագործական ուղին, բանաստեղծական շարքերին եւ իհարկե նամակներին։ Լուսան փոփի պես աղջիկ, աստվածամոր աչքերով, թոքախտավոր թափանցիկ, մարմինի պես երազի, կապույտ աղջիկ ագաթի, ուկաթի պես հոգեթով, լուսան փոփի պես աղջիկ, աստվածամոր աչքերով, կապույտ աղջիկ ագաթի, ուկաթի պես հոգեթով, լուսան փոփի պես աղջիկ, աստվածամոր աչքերով։ Սպորտի ու երաժշտության բնագավառներում նվաճումներ են գրանցել վանաձորցի երիտասարդները։ Ստամբուլում կայացած միջազգային մրցույթում վանաձորցի ազատ ըմբիշ Նարեկ Սիրունյանը 15-5 հաշվով հաղթել է ազգությամբ թուրք մրցակցին։ Ու թեև վերջինս ոչ մարզական հնարքներ է կիրառել, այնուամենայնիվ մեր մարզիկը հաղթել է ժամանակից շուտ բացահայտ առավելությամբ։ Վանաձորի մանկատան Սան 15-ամյա Սաբրինա Մանվելյանն էլ գրավել է դուլավագույնն ես մանկական միջազգային երաժշտական մրցույթի ժյուրիի սրտերը։ Ֆենոմենալ հիշողությամբ աղջիկը երգը սովորում է ընդամենը 3 անգամ լսելուց հետո։ Աղջկայի երաժշտական նախասիրությունների ցանկը ներառում է ռեփ, ռոք, ջազ, ռուսական էստրադա եւ այլն։ Սաբրինան հասցնում է զբաղվել լրագրությամբ, թաղեկագործությամբ, նկարում է, պարում, սիրում է դաշնամուր նվագել։ Այժմ նա հստակ քայլերով մոտենում է երգիչ դառնալու իր երազանքին։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը։ Շարունակեք հետևել վանաձորյան օրերի եթերային ընթացքին։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։